Տղամարդը եւ կինը հավասար չեն իրար։ Կինը փիսոյա, կինը ինքը պիտի իր տանը, իր տնով, իր երեխեքով։ Արդեն կանայք այնքան են աշխատում, այնքան են ստեղծում, տղամարդկանց էլ են տվել անցել։ Տղամարդու դերը վերցրել են իրանց վրա։ Դե էդ է հայկական մենտալիտետը։ Եվրոպայում չկա էդ։ Այ Եվրոպայում էդ հավասարությունն է։ Թող ինձ ներեն բոլորը, բայց ես չեմ տեսել, որ իմ պապիկը, տատիկ, բան, պապիկս տունը նստի, բան, տենց սպասի, երբ հա տատիկը փող բերելու, որ ինքը ապրի։ Ինչ որ աղջիկներ ինձ թվում է շատ երջանիկ դեմքով կլսեն այս զրույցը։ Չէ, նայեք, ես չեմ էլ ասում, կինը չպիտի աշխատի, կինը պիտի տունը մնա, դուրս չգա։ Դրա մասին չի խոսքը։ Այդ կողմից էլ Կինը պիտի աշխատի, բայց չպիտի իր աշխատանքը, օրինակ Ծովինարը աշխատում է, բայց երբեք Ծովինարին ոչ մեկ չի ասել, գիտես, աշխատածը տուն բեր, կամ ես չգիտեմ էլ ինքը ինչքան է աշխատում, ինչ է անում, ոնց է անում։ Ծովինարը հաշտ է։ Իհարկե հաշտ է։ Ծովինարը, Այդա ջան, ինչ ուզի կարող է անել, կարող է աշխատել։ Ծովինարին երբեք ոչ մեկ չի ասում, այսինչ ժամին տուն արի, մի աշխատի կամ ինչ ուզում ես արա, բայց ամեն մեկս ունենք մեր դերը։